Să-ți stăți, să-ți o apă, că se-ți mergi mereu azi.
Să
Să-i iubi, voți fa zume
Yeah.
Amen.
Iar mereu e pe tine.
Sunt pe pastor cu zambuțelor,
Եվ լույսի խաղալի ան լուսավոր է, եւ կամար հրա ոչ երեխաս։ Եվ լույսը խաղալի մեջ լուսավորում է, եւ կամարը նրան ծնվատես։ Սիրելի հյուրեր ապարներ, այսօր մեր ցուրտ եկեղեցին գոնախմբում է իր հիմնադիր առաքյալների հիշատակի օրը։ Այսօր մեզանից յուրաքանչյուրը մի անկեղծ մղում ունի իր դիմացինին շնորհավորելու և փառք ուրողություն մատուցելու Արարիկ Աստծուն, որ չանտեսեց իրեն դեմ ըմբոստացած մարդ արարածին և հավեր չկործանեց նրա։ Այլ իր անկում սիրուց մղված եկավ, մարդացավ, մարդևացավ, իր անձը մատնեց նրա պրկության համար, իր աստվածային զորության հարություն առավ, որ վերադարձրեց իր ծրագրով մարդ արարածին իր հավիտենական արքայություն։ Այս մտածումներն ու այս զգացումներն են, որ այս պահին ամենայն անկեղծությամբ ալեկոսում իմ հոգին և կացում եմ յուրաքանչյուրը այդ ապրումների մեջ։ Եվ այդ նրյական ապրումների միջից բխեցում եմ շնորհավորական խոսքը նախ և առաջ ուղված մեր սիրեցյալ վերապար հայրապետին, ով գահակալն է հայոց եկեղեցու առաքելական հաղորդին, շնորհավորելով և մաղթելով, որ առաքելական շնորը հանապազ ճառագի հայոց հայրապետի սրբազնագույն անձից և սփռվի հայաստանյայ ողջ եկեղեցու։ Շնորհավորում եմ նաև մեր եկեղեցու եպիսկոպոսատ դասին, ովքեր ըմբելով հայոց հայրապետի աղբյուրից բխող աստվածային և երկնային շնորհները մատրվակում են մեր եկեղեցում։ Եվ շնորհավորում եմ վերջապես մեզ սիրելի հոգևոր եղբայրներ, որ վայելելով հայոց հայրապետի և մեր սրբազան առաջնորդների օգնությունը, մեր ամենօրյա ծառայության, կենաց բանի քարոշտության, առաստված ուսացյալ հոգիներին առաջնորդում ենք Աստծո արքայությունը։ Եվ ձեզ եմ շնորհավորում, սիրելի հավատացյալներ, որ Աստծո զորությամբ դարձել եք Աստծո որդիներ, դարձել եք ուխտավորներ երկնքի արքայությամբ։ Խաղալ եք իրում հայոց աշխարհում, այն աշխարհում, որ միաժամանակ իդենս իր աստվածաճանաչ նահապետների հավատարի մեջ մնացել ճշմարիտ Աստծո պաշտամունքին։ Խաղալ եք իրում, որովհետև մեր նախնիները պատմության մի ժամանակաշրջանում մոլորվեցին, հեռացան ճշմարիտ Աստծուց, դարձան դիցերի և չաստվածների պաշտով և այդպես կորցրին իրենց աստվածընտրյալ լինելու հանգամանքը։ Բայց ամենակարող Աստված, ամենաարդար Աստված չանտեսեց, չմոռացավ իր ուխտի վկայությունները պարունակող երկրի ժողովրդին։ Եվ այցելություն արեց նրանց, այցելություն արեց իր երկու առաքյալների միջոցով։ Եվ այդ երկու առաքյալները դարձան աստվածային այն ձեռքերը, որոնք տարածվեցին և գրկեցին ողջ հայոց ազգը և Հայաստան աշխարհը։ Եվ գրկելով մեր ազգին առաքյալների քարոշչությամբ, նահատակությամբ, Աստված մանդելացավ մեր մեջ։ Ազգը հայոց դարձավ Քրիստոսի խորհրդական մարմինը և հաղթահարեց խավարը, հաղթահարեց կրաբաշխությունը, հեթանոսությունը, և այնտեղ ծարքած լույսը այլևս չնվաճվեց խավարի հողից։ Այո, դարերի ընթացքում մենք շատ փորձություններ ունեցանք, շատ գողվկաներ ունեցանք,
այս ամենի մասին միշտ է խոսում, միշտ է ասում, եւ պետք է ասի, հանապարզ, որպեսզի մենք երբեք ու երբեք չմոռանանք, որ այդ խոսությունների, այդ գողությունների ժամանակ մեզ վերստին կանգնեցնողը եւ բարձրացնողը աստվածային զորությունն է, բայց ինչպես, եթե ոչ մեր անկեղծ ապաշխարությամբ, եթե ոչ մեր դիտարկված Աստծո առջև խոնարհումով եւ նրան մեր անձի ողջ զորության ապավիլության։ Այդպես է եղել դարեր շարունակ եւ այդպես է լինելու կատարած աշխարհին։ Ունենալու ենք դժվարություններ, ունենալու ենք խավարի ժամանակներ, բայց մեր աշխարհում, մեր որդիներում ծագած աստվածային լույսը երբեք ու երբեք խավարում չի նվաճվել, չի խորտակվել, որովհետև ով է մարդ, որ երմի Աստծո դեմ եւ հաղթի։ Առաքյալները դինեցին Քրիստոսի Սուրբ Եկեղեցին ի հայեց, եւ հայոց եկեղեցին իր հիմնադրումից ի վեր մինչև այսօր ամենայն սրբությամբ, ամենայն զորությամբ իր առաքելությունն է իրականացնում։ Հայոց սերունդներին Աստծո որդիներ է դարձնում, հայոց սերունդներին Աստծո արքայության ժառանգորդ է դարձնում, բայց ոչ թե վերացական Աստծո արքայություն, այլ այդ արքայությունը մեր եկեղեցին թանձրացական է դարձնում, առարկայական է դարձնում այս աշխարհում, մեր սրբազան հայրենիքով, մեր ազգային արժեքներով, ժառանգությամբ, այնպես որ Սուրբ Գրիգոր Լուսավորի հայրապետը, ինչպես Հակառնագեղոսն է վկայում, հանկարծ մի առանձ է ձևավորում և փոխանցում սերնդե սերունդ։ Ահա, սիրելի հավատացյալներ, առաքելական մեր եկեղեցու այդ մեծ վաստակը, այդ մեծ գործը, ծառայությունը, որ դարերի բոլորույթում իրագործվում է և այսօր նույնպես այդ ամենը իրագործվում է։ Եկեղեցին Քրիստոսի առաքելական, գիշեր եւ զոր, իր ամեն զորությամբ, իր ամեն կարողությամբ, իր ամեն միջոցով Աստծո խոսքն է բաշխում ձեզ ամենքին, մեզ ամենքին։ Չի կարող լինել մեկը, ով կգանձնի եւ կասի եկեղեցին այս կամ այն հարցում, թե անում է կամ տկարանում։ Մենք ենք, մատիկս ենք տկարանում, բայց եկեղեցին հայկական իր հովապետից մինչև ամենախոնավ սպասավոր, անդադար հնչեցնում է ճշմարտության խոսքը, հնչեցնում է պատգամը, հնչեցնում է ուսուսումը, ցույց է տալիս ճանապարհը, և իր կյանքի օրինակով մեզ համար օրինակ է դարձան։ Մեզ է նում միայն հետևել այդ ամենին և քայլել այդ ճանապարհով։ Այսօրվա հետարանում ասում է, որ Քրիստոս շրջում է, ուսուսանում է եւ հրաշում է։ Այսօր է եւ վաղն է եւ միշտ եկեղեցին շրջում է, ուսուսանում է, հրաշում է, առաջնորդում է։ Միայն երբեք չի պատահում իր ճշմարտությունը, երբեք շրթայազեր, շրթաներով չի գամում իր պատգամներին եւ իր հետևորդը չի դարձում։ Հարգում է եկեղեցին յուրաքանչյուր Աստծո զավակի, Աստծո արարածի ինքնիշխանությունը։ Եվ հարգելով հանդերձ, ցույց է տալիս ճշմարտության ճանապարհը։ Այդ ճանապարհը ոչ միայն հոգու փրկության ճանապարհն է, մարդ արարածի, հայ մարդ, այլև իր երկրի, իր ժողովրդի շնության ու պայծառության ճանապարհը։ Մեզ է մնում, սիրելի հավատացյալներ, որ ինչպես դարեր առաջ մեր նախնիները իրենց սրտերը բացեցին առաքելական հարստությամբ Աստծո լույսի առջև և դարձան հետևորդները Քրիստոս Աստծո, այնպես էլ մենք այսօր հավատարմորեն հետևենք Քրիստոս Աստծո, հետևենք նրա առաքելական Սուրբ Եկեղեցուն, և թույլ չտանք, որ այս դժվարին օրերին, այս խավարին օրերին խավարը նվաճի լույսը, լույսը ոչ թե եկեղեցու, այլ յուրաքանչյուր անհատ եկեղեցու, յուրաքանչյուր տաճարի,
Հայկյան մեջ է ասում, որ դուք աստոս սուր հոգու տաճարներ։ Թույլ չտան, որ մեր կենդանի տաճարներում խավարը դրաճի լույսը և մեզ հերացնի կրկության ուղեցրից։ Անդադար լսեցեք ձեր առաքելական սուր եկեղեցու պատգան։ Անդադար այդ պատգանը կյանքի վերածեցեք, գործի վերածեցեք, որպեսի ձեր հոգիները արժանի լինեն Աստծո արքայության, որը մոտեցել է, որը մեր մեջ է, և այդ արքայության իրականության, արքայության վերացենք նաև վիրավոր մեր երկիրը, վերականգնենք մեր կորուստները, վերահզորանանք և կարողանանք բարձր պահել այն խաչը, որ հաստատվեց հայոց աշխարհում մեր զույգ առաքյալների հանդիպումով, օդյաց այն խաչը, միշտ բարձր պահենք, և այն պարտքը և պատիվը, որ Աստված շնորհեց մեզ, հայրիս, լինելու համար առաջին քրիստոնյա ազգը, պատվով կրել, և մեր բարի գործերով, և մեր առաքինական գործերով, և մեր ավանդը սրբորեն պահելով, օրինակ լինենք համայն մարդկության, ինչպես որ օրինակ եղան առաքյալներին հետևորդ դառնալով, և առաջինը Քրիստոսին պաշտոնապես հակառակ մեզ պատնասող վտանգների աշխարհով մեկ հրճակելով։ Թող առաքյալները միշտ մեզ համար բարեկոս լինեն, որ հայոց աշխարհում յուրաքանչյուր հայ մարդու աշխարհում, ձեր աշխարհում երբեք ու երբեք լույսը չնվաճվի խավարի կողմից։ Սիրելի հավատացյալներ, ինչպես գիտեք, արդեն 8-րդ տարին է, որ ազգիս շնորհազարդ հայրապետի իմաստուն և հրկարար մի տնօրինության այս առաքելական հիշատակի օրը հրճատվեց նաև որպես աստվածամուխ Սուր Եղանդի ուխտիով։ Աստված մեզ մեր ազգին բազում շնորհներ է արժանացրել, առանձնահատուկ շնորհներ, և առանձնահատուկ շնորհներից մեկն էլ այն է, որ հայոց ազգը դարձել է Քրիստոսի կողմը մկրտված և Տիրոջ արյան նվիրագործված ու սրտացած, այստեղ զետերված Սուր Եղանդի պահապանը լինելու այդ պատիվն է շնորհել մեզ։ Դարեր շարունակ Սուր Եղանդը պահվել է հայոց աշխարհում, և ինչպես պատմական աղբյուրներն են վկայում, այդ մասին իմացել են ժամանակի քրիստոնեական եկեղեցիները։ Եղանդը ոչ միայն պահվել է որպես մրիական մի հիշատակ, Տերունի սրբություն, այլև բազմաթիվ են այն հրաշագործությունները, որոնք կատարվել են Սուր Եղանդի միջոցով։ Ես չեմ ուզում հիմա այստեղ այդ ամենը թվարկել, բայց պիտի հիշեն մեկ երկու դեպք, քաղելով 19-րդ դարի, 18-րդ, 19-րդ դարերի մեր եկեղեցու պատմությունից, թե ինչպես ոչ միայն հայերն էին ավարինում Սուր Եղանդի հրաշագործ զորությանը, այլև մեր հարևանները։ Վրաց երկու թագավորներ հատուկ կրտերով դիմել են հայոց հայրապետին ժամանակի, որ Սուրբ Եղանդը համաճարակը քարատելու համար տարվի Տիֆլիս, շրջեցվի մերձակայք ավարներում, և պատմական աղբյուրները վկայում են, որ այո, Եղանդի հայտնվելով և միանալով աստվածային զորությունը մարդկանց հավատքի զորությանը հրաշքներ են գործել։ Հրաշքները միշտ են գործում, սիրելի հավատացյալ։ Երբեմն մենք դրանց մասին չենք ուզում, բայց հրաշքների գործվելու նպատակը ոչ թե նյութական ինչ-որ մի բարօրություն, այլ առաջին հերթին հոգու կրկնություն, հոգու զորացում, առաջին հերթին հոգում է Աստծո լույսի անսպետ ճառագում, և այդպես է եղել դարեր շարունակ։ Եվ ահա այդ հրաշագործ Եղանդը,
որ սրբության բախվում է մեր եկեղեցում, այս 21-րդ դարում վերստին տարի 1 անգամ եւ 7 տարի 1 անգամ սրբալույս նյուրոնի օգտության ժամանակ հանդիսավորապես դուրս է բերվում եւ հնարավորություն է տրվում մեզ ամենքիս մոտենալու, խոնարհվելու եւ մեր խավարքի զորության հաղորդ դառնալու այս նվիրական առարկայից, սրբությունից կարագով աստվածային զորության։ Այսօր մենք առավել քան երբևէ հավանաբար կարիք ունենք հոգեկան նվիրակության, հոգեկան առողջության, որպեսզի մեր անկեղծ հավաշխարությունը, իր թացը եւ բարի դուխները պատկերին, վերականգնի մեր կյանքը, վերականգնի մեր փորձրածը եւ կարողանան շարունակել մեր հավիտենական երկը։ Հո, առաքելական բարեկոցության եւ Սուրբ Գեղատից ճառագող աստվածային զորության խորտակվի չարը, թափարվեն նրա բոլոր որոգայինները եւ մեր հավատքը առաքելական մնա հաստատուն, մնա լուսավոր եւ պատկերի մեզ Աստծո արքայությունը, որին կոչվեցին Թագավին դարեր առաջ, շնորհիվ Քրիստոսի երկու առաքյալների եւ շնորհիվ Քրիստոսի հրաշապատ էջքին, որ Աստված մի շեն եւ պայծառ եւ անսասան պահի եկեղեցին հայաստանյայից համացակազային բարբարով բանալուս մենանուս մեն դարտալուս կեր երկնամորը թայ երկեր եվ ասել։ Oh.
Thank you.
Yeah.